Լրագրողներ առանց սահմանների կազմակերպությունը հրապարակել է այս տարվա մամուլի ազատության համաշխարհային ինդեքսը, գրել են, որ Հայաստանը նահանջել է նախորդ տարվա ցուցանիշից, 180 երկրների շարքում Հայաստանը զբաղեցրել է 50-րդ հորիզոնականը, 25 թվականին 34-րդ տեղում էր։ Սա ինչպես կմեկնաբանեք, արդյոք այսպես ցայտուն չեն։ Ես մասնագետ չեմ, ճիշտն ասած, հա, եւ դժվարանում եմ մեկնաբանել, հատկապես որ միշտ, ոչ հիմա, 30-35 տարի ես մեդիայի մեջ եմ եւ շատ, ոնց ասեմ, սկեպտիկորեն եմ վերաբերվել միջազգային կազմակերպությունների գնահատականներին։ Մենք Հայաստանի քաղաքացիներս, մենք ինքներս պիտի գնահատենք ինչ մթնոլորտ է։ Ոչ թե ինչ որ կազմակերպության դրսում, որի հաշվարկները ես չգիտեմ ինչ մեթոդաբանության վրա են։ Ես այստեղ ուրիշ հաշիվ է պետք անել։ 180 երկրներից 50 այդքան էլ վատ չի։ Հաշվի առնելով մեր դիրքը, մեր նոր անկախ լինելը, ի վերջո 35 տարին մեծ չի։ Եկեք տենց հաշվենք։ Այսինքն 53-ը 180-ից կամ 190-ից, նաև այն, որ մենք տարածաշրջանում այնուամենայնիվ ավելի առաջ ենք մեզ շրջապատող երկրներից, եթե չեմ սխալվում, եւ Վրաստանից, եւ Ադրբեջանից, եւ Թուրքիայից, եւ Ռուսաստանից, այնուամենայնիվ ուրեմն գործերը այդքան էլ վատ չի։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Armat Media AM կայքում։